Տուն Էքսպո, օր երկրորդ։ Մերիդիան Էքսպո կենտրոնը մարդաշատ է։ Մեկ հարկի տակ կարելի է ծանոթանալ անշարժ գույքի տեղական ու արտասահմանյան լավագույն առաջարկներին, ընտրել երազանքների բնակարանն ու ներդրումային գույքը և այն ձեռք բերել աննախադեպ պայմաններով։ Շատ ուրախ ենք, որ արդեն երկրորդ օրն է, հոսքը ոչ մի ժամ չի դադարում։ Մի կողմից էլ տխուր ենք, որ այսպիսի խցանումներ են քաղաքի համար ստեղծել, բայց դե ճանապարհը Մերիդիան եկող մեկն է, ուզում եմ մեր այցելուներին հորդորել, որ մաքսիմալ առավոտյան ժամի փորձեն գալ Մերիդիան։ Երկրորդ օրն է, մենք ամեն կլոր ժամը մեկ արձանագրում ենք, որ հազար-հազարական մարդ յունիկ, հա, այցելու իր առանձին QR-ով մուտք է գործել Տուն Էքսպո։ Ուրախ ենք նաև, որ թե պետական կառույցների կողմից Տուն Էքսպոն այս տարի արժանացավ լուրջ ուշադրության, ինչպես նաև դեսպանատների կողմից, որովհետև մենք Տուն Էքսպոյում բացի հայկական անշարժ գույքի շուկան ներկայացնում ենք նաև ևս 11 երկրից 50-ից ավել նախագծեր և տեսնում ենք, որ անգամ տարբեր դեսպաններ գալիս են, այցելում են Տուն Էքսպո։ Այսօր ցուցահանդեսի այցելուների շարքում էին Հայաստանի Հանրապետությունում Չեխիայի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Պետր Պիրունչիկը և Իսպանիայի թագավորության դիվանագիտական ներկայացուցիչ Ֆերնանդո Խիրոն Պասկուալը։ Տուն Էքսպոյի աշխարհագրությունն այս տարի բավականին ընդգրկուն է։ Ցուցահանդեսի շրջանակում կարող եք անշարժ գույք ձեռք բերել Վրաստանում, Արաբական Միացյալ Էմիրություններում, Կիպրոսում, Թայլանդում, Չեխիայում, Իսպանիայում և այլուր։ Առաջին անգամ եմ այցելում Տուն Էքսպո և տպավորված եմ։ Այստեղ շատ մարդ կա, ես ապշած եմ։ Շատերն են ցանկանում անշարժ գույք ձեռք բերել և դա հրաշալի է։ Սա շատ բան է ասում Հայաստանի տնտեսության ու Հայաստանի ապագայի մասին։ Ի դեպ, հայերը հետաքրքրված են նաև Չեխիայի անշարժ գույքի շուկայով։ Հրաշալի է։ Ուրախ եմ գտնվել այստեղ ու տեսնել, ինչ մեծ հետաքրքրություն կա Հայաստանում անշարժ գույքի նկատմամբ։ Ուրախ եմ, որ ցուցահանդեսին մասնակցում է նաև Casa del Mar ընկերությունը ու առաջարկում անշարժ գույք Իսպանիայում։ Casa del Mar ընկերությունը զբաղվում է անշարժ գույքի առք ու վաճառքով Իսպանիայում և Կիպրոսում։ Մենք առաջարկում ենք բազմաբնույթ գույքեր, այսինքն դա երկրորդային շուկան է, առաջնային շուկան է։ Մենք իրականացնում ենք վաճառքը, ձևակերպումները, ամբողջ փաստաթղթավորումը։ Հետագայում ծառայություն ենք մատուցում, եթե կուզեն մեր հաճախորդները վարձակալության կարող ենք հանձնել կարճաժամկետ կամ երկարաժամկետ։ Մեր ծառայությունների արժեքը մենք 20%-ով զեղչել ենք Էքսպոյի շրջանակներում և Էքսպոյի շրջանակներում ունենք հատուկ առաջարկ, որ Իսպանիայից ժամանած ֆինանսիստը և իրավաբանը անվճար խորհրդատվություն են մատուցում Էքսպոյի հաճախորդների համար։ Էքսպոյի շրջանակում կարելի է ձեռք բերել անշարժ գույք, վարկավորումից մինչև վերանորոգում ողջ գործընթացը կազմակերպելով տեղում, այնպես որ Տուն Էքսպոյում ներկայացված են անշարժ գույքի և կառուցապատման, ինչպես նաև հարակից ոլորտներ ներառող ընկերություններ, ֆինանսական, շինարարական սեկտորից մինչև անշարժ ու շարժական գույք։ Մենք հանդիսանում ենք Rox Motor-ի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում և Տուն Էքսպոյի շրջանակներում ներկայացնում ենք Rox-ի երկու մոդելները՝ Rox 01 և Rox Adamas։ Ցուցահանդեսի շրջանակներում այցելուները հնարավորություն ունեն ծանոթանալու մոդելների տեխնիկական տարբերություններին, հնարավորություններին, մեքենաների հարմարավետությանը։ Միայն Տուն Էքսպոյի շրջանակներում Rox-ի բոլոր մոդելների համար գործում է 1 միլիոն դրամ զեղչի հնարավորություն։ Իսկ դուք կարող եք իրականացնել ձեր երազանքները հատուկ առաջարկներով ու բացառիկ զեղչերով միայն Տուն Էքսպոյի շրջանակում։ Մնաց մեկ օր, այնպես որ մարտի 29-ին ևս հնարավորություն ունեք այցելել Մերիդիան Էքսպո կենտրոն։ Անշարժ գույքի ու կառուցապատման ոլորտի ամենամեծ և մասշտաբային ցուցահանդեսի շրջանակում լավագույն պայմաններով անշարժ գույք ձեռք բերելու։